Բարում եմ վաղ տարիքից, մոտ մի 5-6 տարեկանից, սիրում եմ շատ սիրում պարել։ Հիմնականում պարում եմ սպորտային ոճի մեջ, հիմա սկսել եմ պարել հիփ-հոփ կոնկրետ, բայց տարբեր ոճերում ինչ տեսնում եմ, կարողանում եմ պարել։ Բարև Աստղիկ ջան, առանց ձեռքեր ես պարելու։ Ոչ։ Ձեռքերով ես պարելու։ Այո։ Իսկ կերպարդ ինչ հետ է կապված։ Ուղղակի ես եմ ընտրել կերպարը, հոգեբուժարանում եմ մոտավոր պատկերացրել, խենթի կերպար։ Կան, խենթ պարողները են լինում։ Ինչ ոճում ես պարում, Աստղիկ։ Հիփ-հոփ կլասիկ։ Հիմա ինչ ենք տեսնելու։ Իմպրովիզ։ Չես պատրաստվի այսօրվա համար։ Կիսով, կիսով չափ։ Այսինքն այդ կիսով չափ պատրաստածությունից ես մնացածը ինչ որ մտկովդ կանցնի կանես, հա իմպրովիզ։ Նու մոտավոր։ Խնդրեմ երաժշտություն։ Մոտավոր նայենք կես աչքով։ Get richer, it's just so disproportionate. Get out of here! Terrible but not rippable, invincible, I hung invisible. Fucking mistletoe over the wall and stuck my ass upon her in a pucker up them lips and kiss it, hoes. Here we go. Bad and evil, so you know how this will go. The competition's miserable, we stomped your bitches, this is no joke. Going overboard like someone threw us off the boat. Choke, cough of all the smoke. I'm trying to stay on fire, so you know if I hate fucking water sprinklers, I don't run a hoe. Someone left the cat out the bag, now it's time to stuff the space. Back in a bitch, motherfucker, what the fuck until it suffocates? You can't know when the fuck away. Why are they trying to be so secretive? Bad and evil is reunited, hey! Ուրեմ, քեզ ասեմ, առասարակ արվեստում ամենաբարդ բանը, ամենաբարդ բանը իմպրովիզանելն է։ Դա լինի թատրոն, լինի պար, լինի երաժշտություն։ Ուրեմ, իմպրովիզ իրենց թույլ են տալիս անել շատ պրոֆեսիոնալ մարդիկ, շատ բարձր պրոֆեսիոնալիզմ։ Այսինքն, անպատրաստի գալ և մտքով անցածը դեռ իմպրովիզ չի։ Սա անկապ ինչ-որ բան է, ինչ-որ դու մեզ ցույց տվեցիր։ Ես սպասեցի, որ տեսնեմ հիմա պարը պետք է սկսի բան, տենց էլ պարը չսկսեց։ Այն ինչ որ դու ցույց տվեցիր, իմոդ մի հարց էր մենակ առաջանում, ուզում եմ ասել, Աստղիկ ջան, ոչ մի տեղի չցավաց։ Հա, այդքան գետին ընկնելով բան։ Դա պար չի, դա այն չի, որ կարելի գալ մրցույթի մասնակցել դրանով։ Աստղիկ ջան, ես ավելացնեմ, որ հո վերաբերմունքը եւ այն ինչ դու պատրաստել ես, չի համապատասխանում մեր հաջորդ փուլում անցնող մասնակիցների եւ ինչու՞ չէ պարային մակարդակին։ Ի սկզբանե դու ասացիր, որ ես իմպրովիզ եմ անելու, այսինքն դու պատրաստ չես եկել, իսկ եթե դու պատրաստ չես եկել, ուրեմն դու քեզ համար այդքան էլ լուրջ չի երևի այս մրցույթը, ուստի ես ասում եմ ոչ։ Շնորհակալություն։ Ապա, ապա, խոսա, խոսա։ Չեմ ասել։ Ոչինչ, ոչինչ, ոչինչ։